2022 թվականի սեպտեմբերի 24-ին, ճիշտ այն օրը, երբ աշնանային արևադարձից հետո գիշերն առաջին անգամ պիտի ավելի երկար լիներ, քան ցերեկը, հակառակ մի բան տեղի ունեցավ հայոց աշխարհում. Այդ օրը լույսը սկսեց հալածել խավարին, և այդ օրվանից խափանվեց խավարի հաղթարշավը. Մեր անկախության պատմության 30 տարիների ընթացքում առաջին անգամ փողոցները հեղեղվեցին ոչ թե ցուցարարներով, այլ զղջացող հոգիներով. Ողորմյա մեզ Տեր, որ գծում ես երկրների ու ազգերի սահմանները. Ներիր մեր գոռոզամտությունը, որ նախկին հաղթանակները մեզ վերագրեցինք և չարաչար հալածվեցինք թշնամուց։ Ներիր, որ աղքատացանք սիրուց ու միմյանց դեմ ելանք։ Ներիր, որ սիրեցինք սուտը, պաշտեցինք հարմարավետությունը և վատնեցինք քո Սուրբ Արյունը, որ հեղել է իր հանուն մեր փրկության։ Դու ժամանակ զղջալու, ապաշխարելու և մեր խոնասրտերը քո առջև բերելու, որպեսզի զորությամբդ մեր միջից հալածենք սուտը, չարը, կեղծիքը, պարակտումը, և դու վերստին նորոգես մեր սահմանները, մխիթարես սկավորներին և ուրախացնես սրտաբեկներին։ Ապաշխարության ու մեծ դարձի խորուրդը սրտերում, աղոտքը շուրթերին, խաչերն ու խաչվառները ձեռքերին, այս ծով բազմությունը հեղեղեց Էջմիածնի փողոցներն ու միասնական աղոտքի կանգնեց Մայրաթորի բաց խորանի առաջ։ Հայոց ազգի քո աստվածային խաղաղությունը առաջին քո Սուրբ Հոգին, որպեսզի ողջ ժողովրդի սրտի մեջ հեղի սիրո և միաբանության շնորը։ Այդ օրը Սուրբ Գևորգ Զորավարի հիշատակության օրը, Վարագահ Սուրբ Խաչի տոնի նախորյակին, չար ուժերը սարսռացին անակնկալ հարվածից, իսկ երկնային զորությունները ցնցացին Քրիստոսի առաջնեք ժողովրդի արտնության համար։ Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստծո, ողորմյա մեզ բազմամեղացս, ամեն։ Սիրելի քույրեր և եղբայրներ, պատերազմ է։ Ավելին, պատերազմի ամենաօրհասական պահն է։ Պատկերացնում եք, ինչ կլինի մեր երկրի մեզանից յուրաքանչյուրի ընտանիքի հետ, եթե պատերազմի ամենաթեժ պահին մեր զինվորները մի օր դիրքերում լինեն, մի օր ոչ, նույնը վերաբերում է հոգևոր պատերազմին։ Մեր հոգևոր բանակը պետք է օրեցօր մեծանա, հզորանա, ու Հայաստան աշխարհից մեկը միշտ հալածի չարը, սուտը, կեղծիքն ու ատելությունը։ Այս բանակն այլևս չի զորացրվելու, որ Հայաստանը չդառնա 21-րդ դարի Սոդոմը ու Կորչի ծծմբի կրակներում։ Այս բանակը զինված խաչերով, պաշտպանված աղոթքներով և զորացած խոնարհությամբ Հայաստանը կդարձնի 21-րդ դարի Նինվեն, որը ներվեց զղջման և ապաշխարության շնորհիվ։ Հիմա ևս ներին, քո հաստով ծնունդյան հաղթահարի հակառակամարտը և մեզ հաղթանակ նրա անդիմության մեջ։ Մեր հաջորդ ճակատամարտը գորիսում է Սյունյաց աշխարհի սրտում։ Հոկտեմբերի 22-ին մեծ խաչերթ կսկսվի Նորաշեն գյուղի Սուրբ Ռիփսիմե հինավուրց 4-րդ տարի եկեղեցուց դեպի Գորիսի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ։ Եկեք այդ օրը վերանորոգենք մեր ուխտը տիրոջ հետ, միասին մեր քայլերն ուղենք դեպի մեր օրերի փրկության տապանը, Սուրբ Եկեղեցին։ Վկայենք մեր հավատքն առ Տեր Հիսուս Քրիստոս և միասնաբար հրաժարվենք չարից։